Մեծամորի ատոմակայանում մոտ 33 միլիոն դրամի չարաշահումները ընթացիկ վերանորոգումների ժամանակ են հայտնաբերվել։ Առայժմ ձերբակալվածներ չկան, ուսումնասիրում են խնդիրը։ Ուսումնասիրությունները ես չեմ տեսել, բայց 17-18 էր նշված։ Բեցում էլ կան չարաշահումներ և անպետք արտահաստիկներ, շուրջ 160 աշխատակից կկրճատեն։ 163 ազատ հաստիկների պարագայում, դրան զուգահեռ ունենք 90 արտահաստիկային պայմանագրային աշխատողներ, որոնք ուղղակի անհասկանալի է, թե կան հաստիկային աշխատողներ, ինչ են արտահաստիկային 90 աշխատող պահում։